Ինչպես գիտեք, ապրիլյան պատերազմից հետո մենք հանդես եկանք նախաձեռնությամբ եւ կառավարությանը ներկայացրեցինք 6 կետից բաղկացած ուրեմն ճանապարհային քարտեզ, որի շրջանակներում մենք ցանկանում ենք իրականացնել կարևոր ուրեմն հակակոռուպցիոն բարեփոխումներ Հայաստանում, ներդնել նոր կառուցակարգեր, որոնք կօգնեն կոռուպցիայի դեմ պայքարի ուրեմն արդյունավետության բարձրացմանը, դրանցից առաջինը ապօրինի հարստացման քրեականացումներ, երկրորդը կոռուպցիայի դեմ պայքարի անկախ մասնագիտական մարմնի ստեղծումներ, երրորդ ազդարարման համակարգի եւ ազդարարման իրավունքների պաշտպանությունը, չորրորդ իրավական սեփականատերերի ուրեմն այդ իրավական ինստիտուտի ներդրումներ Հայաստանում, եւ հինգերորդ վարչական կոռուպցիայի դեմ պայքարի ուրեմն արդյունավետության բարձրացման առումով հակակոռուպցիոն կենտրոնների վերագործարկումը, ինչպես նաեւ բիզնես ոլորտում կոռուպցիոն ռիսկերի նվազեցման հետ կապված ուրեմն բարեփոխումների իրականացումը։ Պատրաստ չի պետությունը այս ինստիտուտը կիրառել, կանխարգելիչ մոդել եւ իրավապահ մոդել ունենանք, որ երեք գործառույթները իրար հետ իրականացնեն։ Կանխարգելիչ մոդելը կրթական եւ կանխարգելիչ գործառույթը, իրավապահ մոդելը քնչական։ Ի վերջո ընտրվեց կանխարգելիչի տարբերակը, գիտեք, էլի միաձայն հունիսի 28-ին այս տարվա ընդունվեց ազգային ժողովի կողմից կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին եւ հարակից իրավական փաթեթը, օրենքը ուժի մեջ կմտնի, այսինքն բանը մարմինը կձևավորվի եւ կսկսի աշխատել 2018 թվականի ապրիլից, մինչ այդ ուժեղացվեն, արդեն ուժեղացվել են ուրեմն բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի լիազորությունները, մենք իհարկե կոալիցիան, հիշում եք, մտահոգություն հանդես բերեց եւ ուրեմն հայտարարությամբ հանդես եկավ, ասելով, որ բարեփոխումը կարող է կիսատ մնալ։ Շատերը մեզ քննադատեցին, որ մենք քննադատում ենք մեր կողմից նախաձեռնված բարեփոխումը, մենք ասինք, որ չենք քննադատում, այլ մտահոգություն ենք հայտնում, որ ամբողջական լինի, եւ շատ լավ է, որ կառավարությունը ականջալուր ուրեմն եղավ եւ բանը կառավարության ծրագրում ներկայումս նախատեսվել է մինչև 2020 թվականը ուսումնասիրություն կատարել իրավապահ մեկ մարմին ունենալու, բայց մենք կարծում ենք, որ մեր ջանքերը պետք է ուղենք եւ ամբողջ մեր ներուժը, որպեսզի ամենաուշը 2018 թվականին, երբ որ կսկսի կանխարգելիչ մարմինը գործի, զուգահեռ մենք ունենանք իրավապահ մարմին, որովհետեւ մենք կարող ենք լուրջ արդյունքներ չնվաճել ռեֆորմի իրականացման արդյունքում, եթե համալիր այս մոտեցումը չունենանք։ Այս առումով մենք կառավարությանն էլ ներկայացրել ենք պատասխանատու մարմիններին, որ կոալիցիան պատրաստ է եւ փորձագիտական ներուժը տալ եւ այլ ներուժ ներդնել, որպեսզի այս ինստիտուտը, այս բարեփոխումը վերջնական ուրեմն իրականացվի։ Մենք տեսնում ենք որպես իրավապահ մարմին հատուկ քնչական ծառայությունը, որը պետք է մասնագիտացված լինի միայն կոռուպցիոն հանցագործություններ քննելու գործում, բնականաբար նաև տեսնում ենք վերափոխված մարմին, որը պետք է ռեալ ունենա այն կադրային եւ մյուս կարողությունները, որ կարողանա իրական կոռուպցիոն դեպքեր ուրեմն ուսումնասիրի եւ քննի։ Պետք է կարողանան անպայման հասնել այն խնդրին, որտեղ բաժելությունից խուսափելու անհնարին իրավիճակ ձևավորվի Հայաստանում, եւ երբեւե չունենանք իրավիճակներ, որտեղ անպաշտպանության մթնոլորտը, որը ձևավորված է, այսպես շարունակվի։ Այսօր աշխատանքների ուղղությունը այդտեղ իրականում տեսնում, գիտակցում եմ, որ հիմա քայլ առ քայլ ձևավորվում է ինչ-որ նոր
փոքրիկ հնարավորություններ պետական մարմինների այդ աշխատանքում կամ եղած կառույցների այդ նոր օրենսդրական պատերներում աշխատելու այդտեղ աշխատանքը պետք է խորացնենք, եւ ես հույսում եմ, որ իսկապես հակակոռուպցիոն մեր կողմից ոչ միայն խոսքերով կդառնա լավագույն գործընկեր, այլ գիտակցված գործընկեր կլինի ճիշտ խորհրդի, փորձագիտության եւ դրա հետ միասին ինչպես սիրտացավող գիտելիք ունեցողներ, միջազգային փորձին լավ տիրապետող եւ նախկինում շատ հաջողված փորձ ունեցող մեկ գործընկեր գնահատված կլինի, հարգված կլինի եւ իր քայլերը առաջ կտանի։